Շնորհակալություն, Տիկին Անդրեասյան, ես էլ իմ շնորհակալությունը հայտնում այս նախագծի համար եւ նաեւ շատ ուրախ եմ, որ ներառականության սկզբունքը շարունակվում է նաեւ այս ոլորտում։ Հարցս վերաբերում է մասնագիտական կրթության հասանելիությանը, ոչ մատչելիության այս անգամ, այլ հատկապես դրանք, որքանով որ տեղյակ եմ, ոչ բոլոր մարզերում մենք ունենք մասնագիտական կրթության հնարավորություն, և ոչ բոլոր մասնագիտությունների դեպքում են դրանք մեկից ավելի, օրինակ, եթե չեմ սխալվում, մենք ունենք մասնագիտություններ, որոնց դեպքում ունենք ավելի քիչ թվով կրթական հաստատություններ։ Հարցս հետևյալն է, արդյոք մենք կարողանում ենք ապահովել հանրակացարանային ենթակառուցվածքներ, օրինակ, տարբեր մարզերի ուսանողների կեցության հարցը լուծելու համար, թե արդյոք դա ևս կրթաթոշակի շրջանակում արդեն անձը ինքը կկարողանա լուծել։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, Տիկին Բաթոյան, հասանելիությունը ամենակարևոր հարցերից է։ Իրականում մենք բոլոր մարզերում ունենք մասնագիտական կրթության և ուսուցման հաստատություններ, դա մեր ամենահասանելի մասնագիտական կրթությունն է, և դա է ցույց տալիս նաև վիճակագրությունը ուսանողների կազմի մասով, և այդ իմաստով նույնպես պարզ է, որ առավել հասանելի է։ Ամեն դեպքում այն պարագաներում, երբ որ մենք ունենք տվյալ մասնագիտությամբ կրթության կազմակերպում կոնկրետ վայրերում հանրակացարանային պայմաններ որոշ դեպքերում արդեն կան, մյուս դեպքերում նախատեսվում են, կրթության զարգացման պետական ծրագրում մենք հատուկ նշել ենք որպես խնդիր, որ պետք է հաստատությունները դասակարգվեն իբրև հանրապետական կամ տեղային նշանակության, և հանրապետականը հենց ձեր մատնանշած հաստատություններն են, ու հանրապետական հաստատությունների համար պիտի ապահովեն նաև հանրակացարանային և այլ պայմանները, որպեսզի ամբողջ հանրապետությունից հնարավոր լինի այդտեղ կրթություն կազմակերպել։ Այսօր մենք ունենք նման օրինակ, օրինակ Տավուշում, Իջևանի քոլեջը, որը ֆրանսիական մոդելով դարձավ գյուղատնտեսական կրթահամալիր, հանրակացարանային բլոկ ունի և ակտիվորեն ուսանողներ է ընդունում։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարզապես կուզեի նաև ձեր ուշադրությունը հրավիրել արդեն այս հանրակացարանային ենթակառուցվածքների մատչելիությանը նաև, որովհետև ոչ միայն այս ոլորտում, այլ նաև բարձրագույն կրթության ոլորտում այն կացարանները, որոնք տրամադրվում են ուսանողներին, դրանք ոչ բոլորի համար են ֆիզիկապես նաև մատչելի, այս սա ևս կարևոր է, կարծում եմ, կրթության բոլոր մակարդակներում համընդհանուր ներառականությունը ապահովելու համար։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, Տիկին Բաթոյան, շատ կարևոր հարց եք բարձրացնում, դա իհարկե մեր ուշադրության կենտրոնում է, ցավոք այո, հատկապես մեր արդեն գոյություն ունեցող շենքերը բազմաթիվ խնդիրներ ունեն մատչելիության, և մենք շարունակաբար աշխատանք պիտի տանենք, որպեսզի ապահովենք ներառականությունը նաև այդ մասով, ու սա պահում ենք ուշադրության կենտրոնում։ Շնորհակալություն։ Հարցեր չեն կարող